Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել Սամվել Կարապետյանի կալանքի ժամկետը 2 ամսով երկարաձգելու որոշման բողոքարկումը։ Փաստաբան Արամ Վարդևանյանը համոզված է, բարերարի կալանքը և դրա երկարաձգումը ապօրինի են։ Դատավոր Ժենյա Մելիքսեթյանը որոշել է փաստաբանների բողոքը գրավոր ընթացակարգով քննել։ Մենք իհարկե միջնորդել էինք, որ բանավոր ընթացակարգով իրականացվեր, ավելին, եթե այդ միջնորդությունը բավարարվեր, մենք նաև միջնորդելու էինք, որ այն իրականացվեր դռնբացության պայմաններում, որ հանրությունը իսկապես տեսներ, թե ինչ աստիճան աբսուրդ մեղադրանք է, ինչ աստիճան աբսուրդային կալանքի քննության հարց է բարձրացվում դատարանի առջև։ Բողոքը քննելու վերջին օրը դեկտեմբերի 10-ն է, երբ աշխարհում նշում են մարդու իրավունքների պաշտպանության օրը։ Գիտեք, 1948 թվականին, երբ ընդունվեց հռչակագիրը, այն իսկապես ուղղված էր նրան, որ պետք է լինեն միասնական աշխարհի բոլոր երկրներին, պետություններին համախմբող մարդու իրավունքների ստանդարտներ։ Այն շատ կարևոր խորհուրդ ուներ այդ իմաստով։ Հիմա դուք նայեք 2025 թվականի Հայաստանում տեղի ունեցող իրավիճակը։ Գրեթե կես տարի է կալանավորված է բարերար Սամվել Կարապետյանը։ Արամ Վարդևանյանը հիշեցնում է, որ կալանքը սովորաբար կիրառում են ծայրահեղ դեպքում։ Բայց ժողովրդավարության բաստիոն հռչակված մեր երկրում մարդկանց քաղաքական հայացքների համար պատանդ է վերցնում իշխանությունը, ահազանգում է Արամ Վարդևանյանը։ Կալանքը ինքնին ծայրահեղ ծանր խափաման միջոց է, այն բացառիկ խափաման միջոց է, այն որպես վերջին միջոց, last resort պետք է իրացվի։ Մինչդեռ Հայաստանում խնդրում եմ ինձ վկայակոչել մեկ հանրային հնչեղություն ունեցող գործ, որտեղ ի սկզբանե կալանքի միջնորդություն ներկայացված չլինի։ Սամվել Կարապետյանին բանտել է այս իշխանությունը եկեղեցու կողքին կանգնելու համար։ Մայրաթորը թուլացնելու նպատակով է Փաշինյանական իշխանությունը կալանավորում եկեղեցու կողքին կանգնող մարդկանց, նկատում է փաստաբանը։ Մայր աթոռը թուլացնել չի հաջողվել հայոց պատմության ընթացքում որևէ մեկին, այսօր էլ չի հաջողվելու։ Մարդու իրավունքների պաշտպանության օրվան ընդառաջ Հայաստանի բանտերում տեղ չկա։ Բարերար, բարձրաստիճան հոգևորականներ են ճաղերի հետևում։ Լանա Համբարձումյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուրի համար։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։